Կգրի առաջա դրված տեխնացունը, տեխնացունը ընտրվի։ Իրականացնեն տարբեր մակարդակով, տարբեր մարմինների կողմի։ Այսինքն միայն Գրիգորյանին, Գրիգորյանը կողք քվեարկեց։ Գրիգորյան կարելի պատասխանատվությունը կրում 6000 ընտրողի առջև, այդ հարցերին կարող է կուղել իրան, ինքը թող պատասխան տա, ինչպես է տենց լինում։ Այսինքն, թե հակցնելու բան չկա, այդ մարմինը 11 ավականի են կազմել այդ խմբակցությունը, ինքը քվեարկել է այդ իր կազմած, այսինքն ինքնաստորագրել կազմել այդ ընդհանուր երեք կուսակցությունները միացել են, ինքնաստորագրել դրա։ Հիմա ինքը դեմ է քվեարկել այդ նույն իր որոշմանը, ինչի է քվեարկել։ Ինքը նկատմամբ եղել են ճնշումներ։ Դե դա արդեն անձնավորված է, այսինքն իր ասել է, եթե ինքը մարդը գնացել է դեմ է քվեարկել իրան, հիմա ինքը ինչ ասել, ինչ ասել, դա էական չի։ Ընդհանրապես։ Քաղաքական հայացքերի փոփոխություն։ Ոչ։ Ոչ։ Եվ ինչ եք շարունակելու եք աշխատել Աղաքանիում, ինչպես է։ Դե մենք թիմով կորոշենք մեր հետագա գործունեությունը ոնց է ցավալելու։ Հիմա ոչինչ չեմ կարող բացառել, բայց մենք պատասխանատվություն ենք կրում մեր 6000 ընտրողի առջև, եւ այդ պատասխանատվությունը տանել ենք մինչև վերջ։ Իսկ մեր թիմի հետագա քայլերը մենք թիմով կորոշենք, նոր արդեն իրականացնենք։ Դուք երբ եք նկատել, քանի որ Գրիգորյանի թիմից եք, այսպես ասած, երբ եք նկատել, որ նրա մոտ այս դրամատրության փոփոխություն կա, որ ինչ որ բան այդպես չի գնում։ Վերջին ժամանակները։ Այսինքն ընտրություններից մինչև այդ պայմանագիրը կնքել է, բան նորմալ է եղել անմիջապես, հա, ընդդիմության ընդդիմադիր ուժերի միջև։ Այո, այո, մենք նորմալ գնացել ենք դրան, այսինքն եթե ինչ-որ խնդիր լինել, մարդը չէր գնա այդ պայմանագիրը կապելու։ Ուրեշտայ որ նաև ընտանիքի անդամներին էին, այսպես ասած, դրան ինքը պետք է պատասխանի։ Եթե կա հանցագործության տար, ինքը պետք է դրա համար հաղորդագրություն տա, հաղորդում տա, ինքը պետք է պատասխանի այդ հարցին։ Նաև ինքը պետք է պատասխանի պատասխանատվությանը, որ վերցրել է իր վրա, հետո հետաքանգնի դրանից։ Իսկ ձեր երկրորդ համանալը ճնշումների ընդնանքով չեմ կարող ասել, հնարավոր է։ Ի գողականների անուն եք տալի, ինչ նկատի ունեք, ինչ-որ մարդկանց միջոցով են փորձել։ Իմ կոնկրետ իմ առումով ինձ հետ ոչ մեկ ընդհանրապես կապի դուրս չի եկել, կոնկրետ ին վրա ճնշումներ չեմ փորձել իրականացնել, չնայած եղել են դեպքեր, փորձել են մի քանի մեքենայով հետապնդել, նման դեպքեր եղել է, բայց որ կարողանան իմ հետ կոնտակտի մեջ մտնել կամ ինչ-որ ճնշումներ գործադրել, չի եղել ու հնարավոր չէ։ Դուք դիմել իրավապահներին, չէ, նկատել եք, որ չէ, դե դեպքը եղել է, նորմալ է ընթացել, անհրաժեշտություն չեմ համարել։ Քիչ առաջ մտածել եմ ներից մեկ ասես Թալինում հարցեց չափ ես չեմ ճանաչում այդ անձնավորության, ով ասել է, իրան հարցրեք, թող պատասխան տա այդ ովը։ Հաղթել է փաստացի Տավրոս Հապեյանը, ու ինչ պայմաններում, այսինքն